չունեն զայված է մեզի, որ ապրելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայրիսով արդեն վստահ եմ, որ հուշագեցիկ այս բաստարի նկարը տեսնելով, որ հյուր ունիմ։ Եվ իմ այսօրվա հյուրս բարոն Հրանտ Դինքն է։ Բարես եկած բարոն Հրանտ։ Գարցեվով եթե գուզենք ցեզ ներկայացնել Ագոստ թերթի խմբակիրը։ Ագոստ թերթը ուր կհրատարակվի, քանի տարի է կհրատարակվի եւ ինչ է թերթի նպատակը։ Ագոստը Իստանբուլի մեջ, Պոլիսի մեջ կհրատարակվի եւ սա արդեն 11-րդ տարին է որ մեջն ենք մտած եւ 1996-ի Սուրբ Զադիգին ելավ թերթը առաջին անգամ եւ թրքերեն ավելի լեզուգը կորզած է իր 12 էջերուն 10 էջը թրքերեն 2 էջը հայերեն լեզուգը կորզած է եւ ընդհանրապես 1800 դպականակով սկսած ենք եւ այսօր մինչեւ ասանք 6000 դպականակ եւ կշարունակվի արդեն այսպես ասեմ սպիրկի մեջ շատ ընթերցող ունենք որ բոլիսեն արդած հաղման քաղտած զանազան երկիրներ աշխարհի 4 կողմը ինչպես Ամերիկայի զանազան նահանգները Եվրոպայի զանազան երկիրները եւ քաղաքները ինչեւ Ավստրալիա Միջին Արևելք Հայաստան ամեն կողմ ընթերցող ունենք նաև ոչ հայերը թուրքեր ուղագի հազարի մոտ թուրքեր կգարտաններ թերթը որ անոնց մեջ կարևոր դեմ կգրավեր նաև իսլամացած հայերը թիվը որ սկսած են Անադոլի մեջ զանազան դեղերը մեր թերթերը ուզել եւ սկսել գարտալ անշուշտ մնացածը համայնքն է որ գարնել գարտա թերթի փոխանցագությունը ինչ նյութեր կներկայացնի ընդհանրապես քաղաքական թերթ ենք մեր մյուս թերթերը մինչև այսօր մշակույթը մեր եւ այսպես ասենք մեր դողմին կավակտությունները պահպանելու համար չանք տապեցին նամանավանդ լեզուն պահպանելու համար մեծ չանք տապեցին բայց մեր թերթը ընդհանրապես ելա մի քանի նպատակներով արդեն որ օրվա պահանջները մեզի գստիպեին թե ինչ էին այդ պահանջները նախ եւ առաջ այս թերթով գրվելու համար ելանք մեջտեղ պիտի գրվենք մեր բեդության հանդեպ մեզ իրեն կորզած անիրավությունները իրեն երեսին զարնելու համար պիտի գրվեինք մեր իրավունքները պահանջելու համար պիտի գրվեինք մեր պատմությունը պահանջելու համար պիտի գրվեինք նույնադեն որ ավելի ժողովրդավարական երկիր մտարնանք լավ քաղաքացիներ լանք հետո համայնքի մեջ որբեսի պիտի գրվեինք իբր ինտիմատիր զանազան այսպես ասենք դգարություններու սխալություններու դիմաց սա մեր առաջին նպատակներ գրվել եւ պաշտպանել գրվել եւ պաշտպանել որովհետեւ պիտի պաշտպանենք քանի որ հայ բարը Թուրքիո մեջ այդ ժամանակներուն 10-11 տարի առաջ դարձած էր գարձես հայոյանք ամեն օր հերադեսիլներու մեջ թերթերու մեջ հայու հասցեին անարքանքներ գիմանային կլսեին քրդական հարց կար Թուրքիո մեջ քրդական հարցը գբերածեին հայկական հարցին եւ գանարքեին հայությունը եւ մենք օրմո ստիպեցանք ելալ եւ ասել որ ոչ մենք ծեր բատմած հայ չենք մենք մեր բատմած հայը դիտելանք եւ ծեր հասկացած լեզվով մենք ցեզի պիտի պատմենք թե մենք ինչպիսի հայեր ենք միակ թերթն է որ թրքերենով գհրատարակվի միակ էինք հետո մեր մյուս քուրդ թերթերեն մեկը մարմարանալ սկսավ ամեն շաբաթ թրքական հավելված ցագանը հրատարակել մինչև այսօրիս մտածելակերպի նորությունն է որ հայը իր բահանջը բահանջի թրքերենով մենք ընդհանրապես միշտ հագա ենք որ թրքական մշակույթ թրքական դվյալներ եւ չենք անդրադառնալ որ մեր փուն հարցի լուծում դերդվողը պիտի թուրքը լա եւ թուրքը հայերեն չի հասկանալ օդալ լեզուն հայերեն կարևոր չէ ուրիշ բան մի եւս ասեմ ինչ կորզը պիտի բանչենք սիր մենք ավելի սանգս ենք մեր
Mer hayıtyonu bidi bahpaneyink voşte hayrenov Türkerenov. Gam mer hayıtyonu bidi bahançeyink, merink nutyonu bidi başpaneyink. İren saskıtsas lesov. Mer tertin navada gadi gayer. Uremin Türk mıdavoragan hamalsarani agosu ara mertert ara oagi iren PhD tezillalot meştektırav. Miyayn agosi masin aşkadotun mu darav yerek darba. Yev anor meç agosu gıyışe sabes. Kısa var agosu gınımani yer lezvi desa gede gınayis agosin. Garzeste nahanç mı ne havütyan amar. Patsiyete lav nayis agosin. Gdesnes vor agosu tebi yet kaşva. Arçev nedvelu amar yet kaşvat daduyimı gam vakrimı gınımani vor tebi avili arçev bidi çatki. Այս բոլոր իրավիճակը գոյություն ունենա Թուրքիո սահմաններեն ներս։ Եվ ինչպես որ ժողովուրդը, աշխարհի ժողովուրդը գիտե, որ նույնիսկ Թուրքիան օրենք հանած է մեջտեղ, որ չես կրնա թուրքականության թեմ ներգայանալ, այսինքն մանավանդ հայկական հարցի կապակցությամբ։ Եվ արդեն առաջին թիրախներից մեկը դուք դարձաք, որ ցեզի թադաբարդեին կամ որոշ քրեական աշխատանք տանեին ձեր թեմը։ Խնդրեմ ադու մասին անդրադառնաք։ Sanırsın, այսինքն Türkutun anarkelu harcı yes alşat cişçem kıtnar. Pınav cişçem kıtnar. Şada mektitini eterek. Bu arada anarkel boyeve uriş ask mı, uriş gronk mu, uriş darperotun mu? Sa rasizme, oğagi rasizme, yev tsagamalotun adiga, askaynamolotun, yev inci harsinek men kayıtını anank hansan kimet yerpek miyasin betçe anvandink meziçi bayler adiga. Payts Türkiye meş darpere panu vor gıses vor irens hagarak kuka ayna dengisen tun im Türkutun anarketsir. Aysinkin yetersiz vor nayi bere amga inkinzi gırna sel garzeste yesiren patesi sacer. Gaskınas aspes ceva vorumu gınen. Minşter menk oagi mer başpanutun ne vor gınen kon. Boşte Türkutun anarkelu amar menk mez başpanelu amar. Yete hon anarkank mı gaat yergrimeç. Ye minçe vay sor yegatze Oşte Türkutun anarkıvazı, ayl hayutunu, gam müyüz pokramasutünlermiş anarkıvazı. Niye da gavinal ganarkıvin. Payız, badjagan orenki meçetenayik, çıga boyeve badjagan mas mı, borbesi bahpane meri ravuntlere, bormezi ganarken. Yes kıyışem nerkin nakarar mı var yelazer, meguma amar sazer var, hayudzin sacer aysin. Hayudzin kides zin parı gentanları amar korzazer. Korzazer adiga. Yevugagi hayoyelu amar korzazer. Buremen çiga. İskalo mer vicagin var. Türkutyan anarkutyan tadaran ansımazen. Sayegadze merkulhun yere kankam yega. Araçını yerek dari araç. Urfa imeç panakosutun orazi yevinci harçıvat sartumi badaskanelo vasadziyite voç yes Türkçem atbes artı vazeri pardevinci harçım yes Türkçem Türkiye'tsiyim yev hayım miyan asna hatasutyan amar inci tadaran ansın için yev yerek dari devet as tadaranı te Türkutun anarkazem yev ambar darsak ve saat yerek dari verç İskansyal dari mek krutyanı samar var imterti meç kırazi haygagan inknutyan masin hodvaz neru şarker vorons meç hay inknutyan meç turku inç ter uni anor masin ghosi yev gıkreyi alt krutyanı samar inziyamar noren tadaran dövin yev tavok sırdi ve tamsıva pandar gutyon dövin Yev hima gıspasem orat miçotsarumu baştonagan gerbavulımınna vorbesis garenam Euro mütyan tadaranti meli im iravunku başmanila amar. Ve tamsıva pandargutyon davin paytsadiga hima hedatsketsi. Yete uriş nuim badice korzem yev hans aispes aynaden vran bidi parti biadiga. Ve tamisi bidi parti. Yev
բարաբալ չգեցան, անմիջապես բացին հիմա նոր տատմի 301 կգոչվի այդ համարը, անգե որովհետև վերջերս Reuters ajansi դվածի պատկամը, որոնք ինձի հարցուցային թե ըստ ցեզասիգա ցեղասպանություն էր 1915-ին եղածը թե չէ, ես ասացի անշուշտ ցեղասպանություն է, քանի որ 4000 տարի այդ երկիրի մեջ այդ հողերում վրա ապրած եւ մշակույթն ու մեջտեղ բերած ժողովուրդն ալ ինքնալ չգա իր մշակույթն ալ ոնց չգա, սա ուրիշ որփարով կարելի է հոլովել Այսօր համարալ հիմա տատպացին, թե նորեն թուրքությունը գանարկեմ ասելով։ Մինչդեռ ես ցեղասպանություն էսի, թուրքը չանարկեցի։ Դեսնենք այդ տատը պիտի սկսի մարտ ամսվա մեջ եւ 2007 թվականին նոր տատն է պիտի սկսի, տեսնենք ինչեւ որ պիտի ասնի։ Ուրեմն հիմա ազատ եք որ ճամփորդեք երկիրը ցույց բանի բադիժդագավին չէ դրված որ չեմ գնար արդասահման ելալ, բայց Հիշեմ, որ մինչև 49 տարեկանս արդեն այդպիսի բադիժմ ունեի դրված էր եւ ես թուրք չէի գրնար ելալ այցելել 49 տարեկանից այդ բադիժը մեջտեղ եմ վերցվեցա հիմա парք աստծո 7 տարի ունիմ այդ իրավունքը Քիչ այցեր խոսքի մեջ անդրադարձակ որ իսլամացած հայեր կամ թուրքացած հայերը ասենք որ արդեն իսլամական գրոնք իրենց մեջ ընդգրկած են եւ արդեն սկսած են ագոստերտը ստանալ եւ գարտալ դարբեր դերեր դարբեր միջավայրերում մեջ թիվեր կան որ գդարածվին որ այսօր դեգուզ Թուրքիո մեջ կա 1 միլիոնի ավելի հայեր որ իսլամացած են արդյոք այս դերեկությունները փաստված են թե բարձրապես խոսքեր են Անշուշտ փաստված քիդական ոևէ դվյալ մչիգա մերցերքի մեջ ոևէ հայ պատմականը ոևէ թուրք կամոդար պատմականը այս ուղղությամբ աշխատությունը մասնավոր չէ դարած զանազան քիրքերու մեջ դեղություններ կգնան քաղել ես քիչ մանոր վրա ուսումնասիրած եմ բայց որքան գտեսնամ երկրի մեջ ապրելով գտեսնամ որ քիչ չէ այդ տիվը քիչ չէ բայց որքան է չեմ գիտեր այդ 1 միլիոն տիվը հիշենք որ ոչ թե ժամանակին 1 միլիոն իսլամացած են հիմա անոնց թորնիկները եւ իրենց սերունդը նոր սերունդները դերևս այդ ավելիալ եթե ինձ ասնեք ավելի որտեղ գարտ մդեղեր գիշվի 150,000 ավելի միայն մանուկներ եւ բզդիկ աղջիկներ արդեն մնացած են զանազան կամ առնված են թուրք ընտանիքներով, քուրդ ընտանիքներով մասնավորապես առնված։ Հետո զանազան քյուղեր եւ հարյուրավոր քյուղեր ուղագի որբեսի իրենց կյանքը բրգեն ուղագի իսլամացած են այդ ժամանակվա անոնք ալկան Եթե իմանայիս անոնց թիվը շատ է, եթե ինձ հարցնես ոչ թե 1 միլիոն, մի քանի միլիոն, ես կխորեմ որ գա եւ սա ալսեմ որ ցեզի վերջերս սա վերջին 10 տարվա ընթացքին փոփոխություն մգա այդ երկրի մեջ ոչ թե ամենուն կո, բայց բոլոր Թուրքիո ընդհանրության մեջ սկսված այդ հարցի մասին խոսվի զանազան անցեր գելան գխոստովանին գկրեն իրենց թե մայրը մեծ մայրը հայեր սայեր նայեր եւ այլն ցելով քիրքեր գրադարագեն գելան մեջտեղ գխոսին ես կխորիմ որ ժամանակին 10 տարի վերջ սա հարցը ավելի պարտացած Եվ գգարձեք որ մենք իբր հայեր երկրակունթի վրա պատրաստ ենք ընդունելու մի քանի միլիոն իսլամացած հայեր որ հբարդը լան իրենց հայկականությամբ եւ հբարդը լան իրենց հավատքով եւ ահա վասիկ կա հարց մայստե որ մենք հայերս միշտ կսենք եթե հայես քրիստոնյա ես բայց պիտի բացահայտվի եւ գենթացում 10 տարին ավելի առաջ կբացահայտվի որ մեծ թիվով ոչ քրիստոնյա հայեր միշտեր պիտի կան եւ իրենց հբարդությունը հայնելով Սա ասեմ նախ եւ առաջ ասկը լալը դարբեր բան է բեդությունը լալը դարբեր բան է Եթե ասկես միայն ասկես տուն գրնաս բախբանողական թիրք գրավել ասկությունից զանազան բաներով արդայդել նախատասություններով արդայդել որոնց մեկն է քրիստոնեությունը եւ իրանքալ գունենաս քրիստոնյա հայ գրնաս կոչել բայց հիմա ասկ չէ միայն մենք
նույնադեմ բեդություն ենք։ Եվ ասկլլալ է բեդություն բարձրանալ, եթե ինձ հարցնես, զողություններ գուզե, զիջողություններ գուզե, եւ նոր նախատեսություններ գուզե, գբահանչե։ Ուրեմն խոսքի մտքի խղճի ազատություն պիտի դաս քու երկրիդ մեջ, եթե բեդություն ես։ Եվ անոր մեջ ինչու՞ չէ մարդիկալ եթե ելան, ես մուսուլման եմ, հայ եմ, բայց մուսուլման եմ։ Եթե ասեն չեն գիտեր անոնք որքան պիտի ընդունին, բայց այո հարցում է թե հայ ժողովուրդը անոնց որքան պիտի ընդունի։ Բայց ես կխորիմ որ եթե բեդություն ենք եւ միայն ասք չենք, ալ բادرաս պետք է ըլլանք գարկը զողություններով։ Իմ տեսակետի մեջ մենք հայերս երբեք հաջորդ 10, 20, 30 տարի մասին չենք մտածել։ Միշտ ուր որ գանք այդտեղ եւ նրա մասին կմտածենք ուր հաց հունգած հասկացողության։ Բայց քանի որ արդեն ինչպես ասեք, արդեն pedagoganություն ունենք, արդեն ասկությունը անտին հիմա մի դարբեր իրավիճակի մեջ ենք եւ շատ հարցեր մեր առջեւ եկան, արդյոք պիտի հասնի այդ օրը որ մենք ավելի ընդլայնենք մեր մտածելակերպը։ Լավ բան կորզեցիր, որ ավակայի մասին չեն խոսիր։ Ինչու ավակայի մասին շատ չեն խոսիր, որովհետև մենք բավական անցյալի շղթայված ենք, ադորամար չենք քննար խոսիր։ Որքան որ անցյալի այսպես շղթայված պիտի մնանք, ավակայի մասին ավելի քիչ պիտի կարենանք։ Եվ այսօր ես կխորեմ որ հայ աշխարհի ամենակարևոր բագասն է իր ինքնության առաջին քիդին վրա չփարսացնել աբական։ Այսօր ինքնության առաջին քիդին վրա գա միայն անցյալը, անցյալի արավելությունները, անցյալի բացմությունը եւ սա կնշանակի արդեն պահպանողական թիրք։ Իսկ այսօր եթե աբակայի մասին մենք աբական առաջին քիդին վրա եթե չփերենք, այնադեն ես կխորիմ որ բեդություն ենք, նայեցեք հիմա անոր համար պետք է բերենք։ Եթե բեդություն չլայենք միայն ասկ մնայինք, ես ալ կխորեի որ անցյալը, մեր անցյալը առաջին քիծը վրա միշտ պետք է մնա, քանի որ մեզի ադիգա պիտի պահպանի։ Բայց ես կխորիմ որ եթե չգարենանք ադիգա անել, մեր անցյալը, որ մեզի բահեց մինչև այսօր, իբ խարիսկ եղավ մեզի համար, որովհետեւ չգործվենք, չմեռնենք, բայց եթե այսպես շարունակենք միայն անցյալը մեր բարիս բոլալով ընդունելու, ես կխորիմ որ անցյալը գրնա մեր փանդը դառնա։ Այսօր Թուրքիո մեջի հայկական քաղաքտոջախները, ասենք կոչեն, քանի որ Արեմդան Հայաստանի մեջ չեմ գազե որ հայկական քոյություններ կան, այսինքն իսլամը մեր այսօրվա ջանցած հայ քոյություն, բայց բոլիս եւ Թուրքիո արեմուտքի մասը հայկական քաղաքտոջախներ քոյություն ունին։ Ինչպես է իրենց վիճակը։ Հայկական մեկ քաղաքտոջախ մը հայ համայնքը, բոլսը հայ համայնքը գա, Անադոլի մեջ շատ քիչ մնացած է հայությունը, միայն Մակոֆլո գյուղը գա, որ ընդհանրապես հայ են, եւ զանազան ուրիշ քաղաքներու մեջ մի քանի ընտանիքներ, ինչպես իշեն Մալատիո մեջ 15 ընտանիք կա, Սիվասի մեջ, Սեպաստիո մեջ կա, ընդհանրապես բոլիս քաղաքտած են արդեն։ 1928-ին գհիշվի Լոզանի վավերաթուղթերում մեջ, որ 300,000 հայ մնացած էր, 170-ը Անադոլի մեջ, արևմուտքի մեջ, արևելքի մեջ ներողամիտ գտնվեցեք, իսկ 130,000-ը արևմուտքի մեջ։ Այսօր մնացած է միայն 50,000 որ բան չունի պոլիսի մեջ։ Ունենք մենք 16 դպրոցներ, 35 ավելի եկեղեցիներ, միայն Իստանբուլի մեջ, Արթուն համայնք մնե, ողջ համայնք մնե, իր այսպես եմ քոյությունը պահպանելու համար մինչև այսօր մեծ չանք տապած է եւ դակավինալ այդ աշխուժությամբ կդանի իր չանքը եւ ես կրնամ ասել որ սա վերջին դարիներու ընթացքին ալ գեցած է քիչ մը նահանջն ալ գեցած է արդակախտն ալ գեցած է եւ ավելի երկրի մեջ հիմա իր ինքնությունը պաշտպանելու եւ պահպանելու քիչ մը այսպես է Արավել քաչություն ունի մեր համայնքը, ավելի շատ կխոսի, կփնտրի իր իրավունքը։ Լավ է գխորեմ, լավ է։ Արդյոք բոլսո մեջ այսօր
բազմաթիվ են այդ մարդիկը, որ ցեզ նման իրավունք կբահանջեն, հայկական իրավունքը, կամ ավելի բահբանողական թիրքի վրա մի կյանք ենք ապրում այստեղ խաղաղ ապրենք եւ չխառնվենք այս քաղաքական հարցերի մեջ։ Քաոթի մտածելակերպը ինչպես է։ Շիդագա ասոր բադասխանը սանգսեմ գանշուց երկու փաննալ գա, ասածնալ գա։ Բայց մենք մտավորականներս չենք այբաներ կամ մեկի չենք տներ սա կամ մյուսը, որ այդպես կխորի նսելով։ Մեր բարդականությունը փոխել անոնց մտածելակերպը, որ այո ավելի բահանջադեր լան, իրենց իրավունքը փնտրեն եւ ոչ թե միայն բախբանողական, այսինքն եղածով կոհանալ, այդպես է, բեդությունը մեզի այդպես բարդատրած է իրականության մեջ։ Քուլուխուտ միշկը զարնե ցայնդ լրե քեզ ինչ որ դված է անով կոհացիր եւ մեկ կոմեն ցերկդ կառնե չես կնար ցայնդ անել կոնե եղածով կոհանան գսես ասոր պարկաստուդան գսես եւ այլն բայց սա քեզի նահանջել է եւ փագ ապրիլը քեզի նահանջել է չազադեր ուրեմն լավ է որ բացվի քու ինքնությամբ քու անոնովոտ քու հոգիովոտ ուղագի քու քաղաքացիությանդ մեջ հոլովել քու ինքնությունը լուրջ կերպով եւ բահանջել որ ես այս երկրին քաղաքացին եմ եւ հայ եմ երկու իրավունքներս ալ որ ունին կբահանջեմ Քիչ խոսենք ավակայի հասկացողության մասին եւ այսօր նույնիսկ բոլիս քաղաքի ավական հայկական հասկացողության մեջ այդ երեխան է բոսո մեջ այդ բադանին է բոսո մեջ որ հաջորդ 25 տարիներուն իր սեփական դունի մեջ է բիդաբրի եւ հայ ինքնությունը իրեն համար որչափ կարեւոր է բոսո մեջ շատ կարեւոր է շատ կարեւոր է նույնիսկ սայալս եմ ցեզի քիչ մը բախտավոր ենք կարծեմ մենք որ թուրքերու հետ միասին գաբրինք եւ մեր ինքնությունը ադիգա ավելի մեզի բահելու համար քիչ մը ցեվում արաբելություն է բախտ կուտա բարձորինամ կուտամ կոնե ամեն օր 5 անգամ գլսեմ մզգիտին ցայնը եւ այն ադեն գիշեմ որ ես դարբեր եմ եւ քրիստոնյա եմ հայ սա անգամ արաբելություն գնահատեմ ես իսկ կալով մեզի անտեպ եղած արկելքները եւ այլն Անոնքալ մեզի ավելի գկրկրեմ, որ մեր ինքնությունը պետք է բահենք մեր մշակույթը, մեր եկեցի, մեր դպրոցը։ Այդ ուղղությամբ ալ մենք կխորենք, որ արևի լավ վիճակի մեջ ենք։ Բայց հոս կարևոր է սա բարը, որ հայ աշխարհը սկսած է շատ կորզածել, եթե ինձ հարցնես ալ պետք է մեկտի տնել։ Ինչս էլ է նահանջիլ, ինչս էլ է գործվել, ինչս էլ է մեռնել։ Ես կխորեմ որ սա հոգեբանությունը ալ պետք է փոխվի մեր ինքնության բացատրությունը պետք է իր նոր նախատեսությունները ստանա որ նորեն գշեշտեմ քանի որ ալ միայն ասկ չենք ալ բեդություն ենք ուրեմն անոր համապատասխան նոր նախատեսություններով մենք պետք է մեր ինքնությունը լեցնենք ես կխորեմ որ ոչ պոլիսի մեջ ոչ ալ համայն աշխարհի մեջ հայությունը ալ նահանջելու գործվելու իր այդ մեծ դարդը ալ պետք է մեկտիթ նույնիսկ եթե խառնամասնություններ անգամ գլան եթե նույնիսկ հայախոսության նահանջ անգամ եթե գլա սա երկու աստակները երբեք ցուցանիշ պիտի չլան մեզի համար որ մենք մեր հայ ինքնությունը պիտի գործընծնենք ես կխորեմ որ մեր ինքնությունը արավել նոր նախատեսություններ ստանալով ավելի պիտի զարգանա եւ ովևէ մեկ հայ աշխարհի վրա որ դա երբեք պիտի չգործվի Քերեցիկ հարց մաշճա միտքից մեջ ծագեցավ խարն ամուսնություններ այսօր բոսո մեջ վեճ եկակունի աս 21-րդ տարին որ ժողովուրդներ գահարաճ թիմեն մարդկային դվյալն դարբեր մտածելակերպի իրավիճակի մեջ մտածե եւ այդ անցյալի բահբանողական որ նույնիսկ մեկը պետք է ամուսնալ իր քյուրի անհադին հետ քյուրեցին ոչ թե թիմացի այլ նույն ասկով ուրիշ կեն արդյոք այսօր բոսո մեջ այդ փոքրիկ հայ համայնքը որ գոյություն ունի խարն ամուսնություններու թիվը շատացած է
գոյություն ունի անցյալին անուններ կամ այսօր բոլորին դարձել։ Անցյալին այսքան շատ չէր, ցավոք սրտի հիմա ավելի շատացած է։ Ես ցավոք սրտի գսեմ, որովհետև այո, ես ալ 3 զավակներ ունիմ, 2 աղջիկներ մեծ, մեկ մանչս ամուսնացավ արդեն, բայց 2 աղջիկներ ունիմ, որ իմ սրտես ինչու՞ չէ, լուրջ կերպով կփապակին, որ հայու հետ ամուսնանան։ Բայց սա իմ փապակն է, սա իմ գարելության հարցը չէ, եւ հետո իրենց կյանքը պիտի ընտրենի վերջը։ Բայց ասենք որ բադահի իմ քլուխս կա եւ աղջիկս ամուսնան օդարի հետ, թուրք կամ ուրիշ մեկում հետ։ Ես այն ադեն այո, հոգեբանություն ունալով հավանաբար ընկճված պիտի լամ։ Պիտի իմ մեջս պիտի չգարենամ ընդունիտ, բայց այն ադեն պիտի բայկարիմ ինքսինքս համոզելով թե սա պետք է գորուս նկատեն թե շահ։ Աղջիկս կորսվեցավ, թե դղան շահեցա։ Եվ պիտի նայեմ, որ շահիմ։ Պիտի նայեմ, որ շահիմ։ Սա հարց է, աշխարհի 4 կողմը հայության համար հարց է։ Բայց եթե աթարցը մենք չենք գրնար մեր սա հիմա ուժով լուծել եւ անոր թիմացը գբարդվին կարծես թե պետք է մեր հոգեբանությունը բարդության նկատմամբ փոխենք։ Նայենք, որ ինչ պիտի շահենք եւ շահելու համար աշխատենք։ Ես կխորեմ եւ նոր նախատեսություններ, որ գսեմ գհոլովեմ միշտ ինքնության մեջ դերևս ասանք արիտներով ավելի շատ պիտի շատնանա։ Հետաքրքիր որ նույն քաղաքի մեջ են ես միշտ կատակով գսեմ որ նախընտրելի է որ երկրակունքի վրա 60 միլիոն հայ լինենք, որից մեջ են 10 միլիոնը սև հայեր են, 20 միլիոնը թեղին հայեր են, 10 միլիոնը գաբույտ հայեր են, օրինակի համար, ավելի նախնդրի է որ թիվով շատանանք եւ նրանց հայտ դարձնենք, քան թե որ ավանդական մտածելակերպի մեջ մնալով որ այս ցեղը իր յուրահատուկ գեցվածք ունի եւ եթե այդպես մնանք իմ տեսակետանքով որ հաճիկը 100 տարիներուն իբր ցեղ գգործնվինք գուսամ որ ավելի ճշմարիտ կդառնանք եւ կտեսնենք որ սա իրականություն է որ մեր զավակներուն արչեւ երկրակունքի բիլիոնավոր ժողովրդի արչեւ ներդած են իրենց քանի որ գնան ճամփորդել ուզած դեր եւ տալ դարբեր մարդկանց արչեւ հանդիպելով արդյոք պիտի կորսնցնենք հայը կամ պիտի շահենք օդարը սեներ այսօր նոյեմբերի 1 իմ հյուրս է Հրանտ Դինք ագոստ 1-ի որ գրադարակվի Իստանբուլ քաղաքի մեջ է Թուրքիա թուրքերեն լեզվով 12 էջերուն 10 էջերը թուրքերեն 2 էջը հայերեն այդ թերթն է առաջին թերթն է որ թուրքերենով կանտրատարնա քաղաքական իրադարձության մասին եւ Իստանբուլի մեջի հայ օջախի իրավունքների մասին ինչպես որ գիտեք Երանի այդ օրը որ մենք հայերս կրնանք նվազագույնը մի 4-5 միլիոն քանագությամբ թուրքերեն քիրքեր հրադարագենք հայկական ցեղասպանության մասին եւ նրանք տրամադրենք աշխարհի բոլոր թուրքերուն որ նրանց քաղաքավարները ճշմարտության առջև հասնին եւ կարողանանք մեր հարցը իսկապես սեղանի վրա տնենք եւ խոսենք սա բարձրապես իմ փափակն է գնաց ես մեր շատերը դարբեր տեսակ մտածեք բայց սա իմ մտածելակերպն է այժմ սեներ արիթի բիդենզայվիցեզի որ դուք ծեր բարի լույսը փոխանցեք բայց նախքան ադեգա իդ վերաթարնամ եւ խոսիմ բարոն Հրանտ Դինքին հետ ծեր այցելությունը այսօր Միացյալ Նահանգներ ինչ նպատակով եղած է ինձ հրավիրեցին Armenian Bar Association-ը որ իրենք Ֆիլադելֆիա ժողովում ունի եւ ես հոն իրենց ելույթ ունեցա եւ հետո Բոլսայի միությունը իր 30-ամյակը գտոնի Լոս Անջելեսի իրենք հրավիրեցին որ ամսուն 4-ին գարձեմ ջաշկերույթ ունին անոր պիտի մասնակցին եւ գարձեմ ամսուն 5-ին ալ առաջնորդարանի մեջ ցերեգեն վերջը ելույթն պիտի ունենամ Ուրեմն շատ գարջ ժամանակով այցելած եք ասել որոշ բզիկ հանդիպումների համար այո այդքան բարձ Ուրեմն սեներ այժմ Փարի լույսը եւ գիտեք թե Լոս Անջելեսի հայությունը երկրակունքի ամենահզոր քաղաքօջախը, ամենագրթված քաղաքօջախը, ամենահայասեր քաղաքօջախը, ամենալավ քաղաքօջախն է, այդպես չէ։ Փարի լույս։ Փարի լույս։ Այո։ Բարև։
Այո։ Ինչպես եք։ Հերադեսիլի ցայնը փագեցեք, հերախոսով լսեցեք եւ խոսեցեք։ Փարի լույս։ Բարև Բարև ձեզ։ ողջունում եմ ձեր հյուրին, Շնորհակալ պարոն Հրապտիկին։ Գնաք հերադեսիլի ցայնը փագել, որ միայն թե հերախոսով խոսեք եւ լսեք։ Հրապտիկի փակված է։ Սիրով ողջունում եմ, այո, սիրով ողջունում եմ Հրապտիկին։ Կարդացել էի իրեն մասին, մեր թերթերում եւ այլն, շատ լավ գիտեի իրեն, բայց չերկարացնելու համար երկու հարց ունեմ։ Սիրելի Հրապտիկ, 1915 թվականին էլ մեր Ստամբուլի գաղութը արթուն եւ ողջ էր։ Ունեինք եկեղեցիներ, մշակութային կենտրոններ, հրաշալի մտավորականություն, նույնը ունեինք 88 թվին Բաքվում եւ Սումգայիթում, բայց երբ թուրքը կատաղում է, դրա համար նշանակություն չունի։ Մենք ինչպիսի եկեղեցի ու դպրոց ունենք, եւ հիշում եմ ես Հյուգոյի խոսքերը, երբ ասում էր այստեղով թուրքն է անցել։ Ինչ եք կարծում, շարունակել մնալ թուրքական որջում, լավ է ունենալ եկեղեցիներ դպրոցներ, թե դուրս գալ Ստամբուլից, գալ կենտրոնանալ Հայաստանում, ես այդպես եմ մտածում, գուցե սխալ եմ, կենտրոնանալ Հայաստանում եւ ուժերը ներդնել հայրենիքը շենացնելու համար, որքան կարող ենք մեր թշնամու հետ կողք կողքի ապրել։ Ինչու համար։ Ես գուցե չեմ հասկանում, դուք այնտեղի մարդ եք, գուցե բացատրեք։ Ինչու համար ենք ապրում Թուրքի կողքին։ Շնորհակալություն ձեր հարցումին, խնդրեմ։ Հաջող կուկա է հարցումը, բայց ես շատ կզարմանամ, երբ այս հարցումը գարցվի, Բոլսայությունը գաբրի իր բաբերուն 4000 դարվա ավրացողերում վրա այսօր ինչու պիտի թողունք, ինչու պիտի ցկենք, պիտի երթանք։ Սա զարմանալի է ինձ համար, շատ զարմանալի է ինձ համար։ Ինչու մեր եկեցիները, մեր դպրոցները պիտի չպահպանենք, պիտի ցկենք, պիտի երթանք։ Շատ ավելորդ հարցում կնկատի մասին։ Հետաքրքրական օրինակի համար այս մտածելակերպը բարձրապես Թուրքի հանդեպ էր եւ եթե վարգամը մտածենք, որ մենք այսօր Ամերիկայի մեջ նույն այս ցեղին մեջը մեր դպրոցները, մեր եկեղեցիները, մեր ակումբները կբահենք եւ կպաշտպանենք կամ Աֆրիկայի ոյ մեկ ուրիշ քաղաքի մեջ կամ Եվրոպայի ոյ մեկ ուրիշ քաղաքի մեջ ինչու այդ եթե այդ դեսագի մտածելակերպ կա չէ հոն ինքը ուղղակի բարձրապես կհարցնի եւ գշեշտե վրան թշնամին հետ ինչու միասին ապրիլ Adiga yal inci darper guka yete yes tışnami yol miyasin çamabrir. İnci amar tışnami parı atkan heşt parmı çe ayo Türkiye meçkan Türkiye var hayu tışnami gırnanıllal pays Türkiye meçkan Türkiye var aysor hayı aveli hayırun iramukner nalgı başpanin. Ուրեմն ասկմը թշնամի ոլլալով նկատել եւ ստայնն բարբիլ եւ ցանկունելանը ես այդքան արտիական գեցված կլալով չեմ նկատեր բայց անշուշտ գպապակի մոր իրենք ալ իրենց մտայնությունը ժամանակի ընթացքին փոխեն Փարի լույս Փարիս Ստեփան Փարև Երմորեն ողջունեք ներկայությունը բարձրանտինքի իրեն հետևող երախտողները մեկն են, որ ինքը չերմորեն գբաշպան է խոսքի ազատությունը։ Միայն ուզեի ուղղել հետևյալ հարցումը։ Ինչու արդյոք բարոն Հրանտինքը թեմը այն որոշումը արավ Ֆրանսայի խորհրդարանը, որ գբաչի պլանով, որ կուրանան հայոց ցեղասպանությունը, շատ շնորհակալ ենք, հաջողություններ գավարտեք բարոն Դինկին։ Շնորհակալություն, շնորհակալ եմ այս հարցումին համար, որ ինձ արիտ դրեցա, որ իմ գեցված անգամս եւս արդահայտեմ։ Այո, շատ շիդագ է, որ Ֆրանսայի այդ կանոնակիցի մասին թեմեմ եւ թեմալ բիդլլամ ասկե վերջը։ Քանի որ մի քանի դեսագետները այդ նախագիծը անիմաց կգտնամ եւ նույնիսկ հայ տադի կամ հայ աբակայի հաշվին ալ իբր դգարություն գտեսնամ ադիկա ասեմ ցեզի մեմը
աշխարհի միջազգային կետնի վրա մարդկության համար, աշխարհի բերություններու համար այո կարևոր է ցեղասպանության թեմ բայկար դանելու պատասխանատվությունը, ադիգա շատ կարևոր է եւ միջազգային պատասխանատվությունը ադիգա, բայց նույնադեն միջազգային մարդկային իրավունք է խոսքի ազատությունը եւ մենք եթե պատասխանատվությունը միջազգային պատասխանատվությունը դեղը պիտի բերենք զոհելով անոր միջազգային իրավունքը սա անիմաստ է Առանց միջազգային մարդկային իրավունքը զոհելու մենք կգնանք ուրիշ ցևերով պաշտպանել մեր այդ պատասխանատվությունը եւ ցանկի գոչել ադոր գահավադամ սա մեկ եւ ինձ համար խոսքի ազատությունը շատ կարեւոր է որովհետեւ իմ երկրից մեջ արդեն ես կբահանջեմ խոսքի ազատություն եւ արդեն խոսքի ազատության համար է որ թադարան կդրվին բահանջելուս համար է որ թադարան կդրվին եւ ես խոսքի ազատությունը կբահանջեմ թե Թուրքիո մեջ, թե Ֆրանսիայի մեջ, թե Հայաստանի մեջ եւ թե ամենտեղ։ Որտեղ այսօր գավադամ ուրիշ բանի համար ինչպես հիշեցի նորեն հիշեմ, մենք ալ ասկ չենք, ալ բեդություն ենք։ Եվ եթե բեդությանն որ սպիրկը գուզե երկաղաքացիություն, նույնադեն քաղաքացիներ բիդելանք մենք։ Մենք անհատները լալով պետք է ժողովրդավար կեցվածքներ ունենանք։ Որբեսի մեր բեդությունը ժողովրդավարական բեդություն դառնա։ Առանց մեր ժողովրդավարականության երկրին բեդությունը ժողովրդավարական բեդություն չգրնար դառնալ։ Ասիկա առաջին կից։ Պետք է շարունակեմ ասիկա։ Իսկ կալով Ֆրանսիայի նախագիծը մի քանի տեսակետ է, ինչ շահ կբերե, ինչ վնաս կբերե տեսակետ է, մեծ վնաս կբերավ արդեն հայության սա միջազգային կետնի վրա ցեղասպանության ճանաչման բայկարին։ Որովհետև մինչև այսօր ժողովուրդները, բեդությունները, հայերը վեր բռնեցին այսպես անիրավության ենթարկված ժողովուրդ մնալու։ Բայց հիմա որ թուրքերուն այս իրավունքը խոսքի ազատությունը ցերկեն առնող այս օրինակը թուրքերը հիմա գուրախանան արդեն եւ գուրախանան արդեն որ միջազգային կետնի վրա հիմա իրենք քիչ անիրավության ենթարկված վիճակի մեջ գտնվեցան եւ իրենց պաշտոնական գեցվածքը ասկի վերջը պիտի շարունակեն մեզի չեք խոսեցներ եւ սա դարիլություն անոն ցերկը դրվեցավ զարմանալի դեկիդություն կնկատի մասիկա եւ այսօր համար ալ միշտ պիտի բայկարիմ իսկ երրորդը եթե գուզենք որ թուրքերը փոխվին իրականությունը հասկանան, ճշմարտությունը հասկանան, բարձ է սա։ Մարդը ինչ որ գխորի իր մտքի մեջ, իր պերնեն ադիգա պետք է թուրսանե, որ ներսը նորը լեցվի։ Այս կամ բարձ է։ Պետք է խոսին, որովհետև ես կհավատամ, որ թուրքը խոսելով է, որ իրականությունը պիտի գիտնա եւ պիտի ճանչնա։ Ոչ թե միայն խորելով։ Եթե միայն խորելով այսպես մնա, երբեք եւ երբեք պիտի չփոխվի թուրքը։ Ցկեցեք որ թող խոսին։ Խոսելով արդեն մեր տադը անոնք որքան որ խոսին, մեր տադը այնքան եւ այնքան պիտի բարձրանա։ Փարի Լուիս։ Փարև եւ բարի կալուստ կմաղթեմ մեր հյուրին, մեր արկելուժանին, մեր քաչ եւ արի հյուրին։ Ուրեմն ես երկու հարց ունեմ։ Նախ առաջինը կազմամասնություններու հավելումը որտեղ գբաճարենցի որուն համը ես նայեցա համդեսեցի պոլիս մերզանոտները մեգուն աղջիկը ամուսնացած էր եւ անոր աղջիկը հոսյուր եղավ եւ մենք հյուրատիրեցինք զինքը չգրցանք մեկ փար պերնեն հայերեն փար հանել ուրեմն այդ հայ մայր այդ կեղեցկուին բորսական կեղեցկուին չեր գրծած իր զավակին մեկ հատ հայկական բարվարժեցնել եւ իրեն եփորսին why you don't speak Armenian because հասկացանք իրմե because ալտուկ ինչով գնացար թարգմանել չեմ գիտեր երկրորդ հարցս ես հաջող մտածած եմ ասմասին որ Հայաստանի կառավարությունը ռադիո հաղորդումներ դեք չէ դա թրկերենով դեպի Թուրքիա մերան ժողովրդին
որոնք իսլամատած են իրապես կամ արերես որոնց սրդի մեջ այդ բզդիկ կայզը որ մնացած է արցնցն է որտեղ կան այդպիսիներ եւ մեր բեդությունը ես կխորին որ պետք է թրկական լեզվով ցանասպրումները նույնիսկ հերադեսիլով աջորդ գանչեդուն կոնե եթե 105 դրնանք 110 դրնանք կանչել դուն պայմանով որ հոներ տալեն վերջը թուրք չսեն at հայրենիք կացողներուն ասալբադած է Շնորհակալություն Արութ Շնորհակալություն խնդրեմ բանհան Գասկնամ առաջին իր մատնանշում խառնամուսնություններով մասին իր հոգեբանությունը եւ գցայնակցիմ ինչու՞ չէ ես ալ իրեն չափ գոզվիմ այդպիսի շրջաններում բայց ըսի եւ հիշեցի ասոնք անցողագի շրջաններ են գորուստներ են մեզի համար բայց մենք պիտի խորենք որ այդ բզդիկ աղջիկն է որքան որ հայերեն չգրնար հիմա խոսիլ նորենալ պիտի չգործվի մենք ունենք պայմաններ պիտի ստեղծենք պայմաններ որ ամեն մեկ գործվածը գտնենք եւ ամեն մեկ մերածը գրգին մողջնցնենք սա արդեն Սուրբ Գիրքի բատկամ է մեզի համար արդեն Քրիստոսի բատկամն է եւ ես հիմա հոսքը իշեմ այդ մեծ բադրիարքը շնորհք բադրիարքը եւ անգի առաջվան Քարիքին Խաչատուրյան բադրիարքները որ Անադոլիի մեջ գործված հայության համար ինչ չանք տապեցին եւ մեզի ազատեցին բոլիսպերին թվրոցներում մեջ մեզի մեծուցին եւ այսօր եւ մենք կանք ես գցայնակցիմ նաեւ որ հայ աշխարհը ունի իր արչեւը այո իր այս գործվածը գտնելու մերածը ողջունցնելու նույն բայկարը եւս Անադոլիի մեջ հոգ միենեք ժամանակը այդպես պիտի կա որ այդ երկրի մեջ են ելած այդ ժողովրդավարականությունը արդեն ինքը իր պիտի ստեղծե իր գարելիությունները որ այդ մեր բաբերուն այսպես ասենք եւ ընդունենք մեր բաբերը լավանոնք անոնց նոր սերունդները այդ գիտակցության օրը պիտի հանքին եւ պիտի հբարդանան իրենց անցյալով եւ ադիգա պիտի գարենան խոստովանի ես ունիմ այդ լույսը իմ այսպես ասեմ աբակայիս մեջ Երկրորդ հարցը որ արդյոք Հայաստանի բերությունը գա արդեն գա Հայաստանի մեջ թուրքական ռադիոգայան բաժինը գա որ հաղորդումներ շադոնց 30 տարիները ավելի գնե եւ ադիգա այդ արևելքի զանազան թուրքական նահանգներում մեջ ընդհանրապես մդիկ գնեն քյուրդերը եւ անդեր իսկ հայկական հարցի գավակցությամբ մեկ չեմ գիտեր ինչ հաղորդումներ գնե բայց գա թուրքերեն հաղորդում գա որ երբեմն ես ալ եթե Հայաստան գերտամ իրենց գահանտիպիմ եւ ելույթներ գունենանք միասին Փարի Լուիս Բարև ձեզ ողջունում եմ հյուրին պարոն Դինկին ես մի հարց ունեմ ես ադրբեջանահայ եմ Շամախուր շրջան եւ 18 թվին երբ որ թուրքերը անցան Շամախիով 10 հայկական գյուղ կար երկուսը վերացրին իմ հայրս էլ որ մնաց իրանց ասկարները կոտորեցին այսինքն իր հորը բացիկ չենք տեսել տատիկ չենք տեսել իր եղբայրներին կրակել են 4 տարեկան 7 տարեկան հիմա դուք ասում եք որ այդ ֆրանսիական որոշումը խոսքի ազատության դեմ է եթե դա փաստ է որ պապը հայրս մնացել է որ թուրքերի կոտորածությունից հետո եւ մյուսը ասում է չի եղել այդ սպանողը կամ սպանողի ընկերները դա ինչ խոսքի ազատության մասին է գնում խոսքը շնորհակալ եմ պատասխանի համար Շնորհակալություն Բադասխան չեմ դար այս գեցվածքին այս մդայնության բադասխան չեմ դար Այդ բադասխանը բավական հստակ է շատ հստակ է բադասի հիմա Ադրբեջանի մեջ բադածը այդ ոչիրները ինչու չհասկանամ բայց ադիգա ինչու խոսքի ազատության հետ հագագշրեմ ինչու հագագշրեմ եթե նայիկ բարոնին պես ուրիշ թուրքեր դարբեր այսպես գխոսին ուրեմն եթե հարցը սա է
սանգսեմ, ավելի ճիշտ է սանգսեմ։ Հայ աշխարհը մինչև այսօր ապրեցավ եւ իր գոյությունը շարունակեց ընդհանրապես իր սրտով։ Եվ ես ալ գծայնակցին բարոնին իր սրտին։ Այդ սիրտն է որ ապրեցուց մեզ։ Բայց նորեն գիշեմ, եթե ասկ ես սրտով գրնաս ապրիլ, բայց եթե բեդություն ես, պետք է խելքով ապրիս։ Ուրեմն մենք հիմա պետք է մեր խելքը, մեր սիրտին հետ համերաշխ կերպով միասին ապրեցնենք եւ հայ աշխարհի շահերը ինչ կբահանչեն ավակային մեզ մե ադիգա այո առանց մեր սիրտը գործունեելով բայց մեր խելքն անպայման եւ անպայման անոր հետ միասնացնելով պետք է դանենք մեր բայկարը Փարի լույս Փարև Պարոն Ստեփան ուրախ եմ այսօր ձեր հաղորդման համար Շնորհակալություն ուզում եմ ոչ թե հարց տալ այլ մի բան ավելացնել պարոն Հրանդիկին որ ինքը շատ ճիշտ կանի եւ իր նմանները եւ ճիշտ է անում որ մնում են այնտեղ գիտեմ որ շատ դժվար է բայց մեր հողերը դրանք են եւ ժամանակը պիտի գա համբերությունը կյանք է որ մենք նորից միանանք մեր հողերի եւ ուզում եմ ասեմ մենք հայերով ես փոքր ժամանակ իմ հայրս խոսք ուներ մենք կանք պիտի լինենք ու պիտի շատանանք մի հատ էլ ոտանավոր կարելի է ասել եւ վերջ Հիմա ոտանավորի ժամանակ չէ նորեն սկացումներու գերտանք Տերավ Ստեփան ջան Շնորհակալություն Փարի լույս Փարի լույս բարոն Դինքին Երևան հանդիպեցա մոտ 1 ամիս առաջ բարոներան ցեզ մե բաժնվել են վերջ Վրաստանի վրայով Արևմտյան Հայաստան կացի Անգեգիլիգիա եւ այլն մեկ հարցում ունիմ այսօրվա թուրք հասկացողությունը թուրքություն հասկացողությունը ինչ որ նկատեցի Արևմտյան Հայաստանի եւ Գիլիգիո մեջ եւ շատերու հետ խոսեցա իբրև լրակրող ինչ որ ամերիկացի է եւ դարձեր հասկություններ ունի արդյոք այդ հասկացողությունը չի գա թուրքություն հասկացողության մեջ թուրք հասկացողության մեջ եւ ադիգա շատ վտանգավոր տարածում հագցված է բոլոր Թուրքիո տարածքին որ առաջ թուրք են վերջը դարձեր հասկություններու կպատկանին եւ ադոր համար ինչ աշխատանք կդարվի ծեր գոմե հասկացնելու համար որ հայկական օրինակ հայությունը բոլորովին դարբեր միավոր մնե որովհետև ահավոր հողերեն արմատախիլ եղած են մեկ, երկու մշակութային սպանթը կա երորդ ահավոր գրնա միջազգային քաղաքականության հանգույցին եթե հայկական հարցը տրվի ահավոր անգումի մգրնա ենթարգվիլ փախումներու ենթարգվիլ ինչ որ թուք կսեք բարոն Հրանդ գխորիմ որ բիդի վնասե հայ ժողովրդի քոյության շրջանին մեջ ցերասպանության կզո որովհետև հոտ ահավոր ոչիրը կորձված է եւ այդ ոչիրին կորձվածներուն սերունդը գաբրիհոն փաստ է որ գրոնքը փոխած է եւ իսլամացած է բռնի եղած է վախով եղած է վայլն հոս կարևոր հարց կա թրկության հարցը թուրք հասկացողության հետ որ մեր մտքի մեջ կա չէ այլ ամերիկացի հասկացողություն նոր ասկ գազմված է ըստ իրենց որ ես տեսա օրինակ թուրք կատնի ոստիգանը մեզի գետեվեր ես ուղղակի կոնֆրոնտեր իրեմ եւ հետո ծանր վիճապանություն եղավ եւ ասի որ տուն բացարձակ թուրքի չես նմանիր տուն հայուկը նմանիս դարձավ ինչը կստիվե քեզի ասի աչքերդ քանգդ եւ այլն ասավ Աթաթուրքը մեզի թրկության քաղաքարը տվավ իրար հետ համերաշխ ապրելու հիմա ես ցեզի կարծեմ բարոն Հրանդ ինչպես կմեկնաբանեք այս երևույթը Շնորհակալություն Ջորջ Բիլի անչադեմ քանի որ թե միայն մեկ վարյան ունի բարոն Դինքը բարձրանի շատ այո բայց երկար պատասխան պետք է ինչ որ շատ գարշ սա ասեմ որ
հիմա այդ թուրք եւ թուրքիացի բարը Թուրքիո մեջ արդեն այսպես ասենք մեծ վիճապանության հարց է, քանի որ Թուրքիո մեջ անհատներ ալը սկսած են որ ես թուրքիացի եմ, բայց թուրք չեմ, քուրդ եմ, լազ եմ, հայ եմ, ըսողներ ելան, իսկ Բեդական վարչագազ մադիգա մեզի գբարդատրե որ ամենքս մենք մեզի պետք է թուրք հրճագենք սեդո ուրեմն հոն արդեն հիմա ասիգա մեծ հարց է եւ արդեն ոչ թե միայն հայկական հարցը քրդական հարցը գա այդ ուղությամբ եւ այլն բայց ես արդեն հիշեցի որ իմ առաջին իմ թադը եղավ այդ բարձ նախատեսությունս համար որ ես թուրք չեմ թուրքիացի եմ ըսի ասելով եւ հայ եմ ըսի ասելով ուրեմն ես կհավատամ որ Թուրքիո ժողովրդավարականացման շարժումին ընթացքին թուրքիացի հրճակվելը ինչպես ամերիկացի թուրքիացի հրճակվելը ես պիտի խորիմ որ ավելի շատ ընդունելություն պիտի գտնա հասարակության մեջ եւ հուսամ որ այդպես կլա Շնորհակալություն ման Հրանտ որ այս քերեցիկ արավոդյան բարիլույս իրարու փոխանագեցին եւ ժողովուրդն իր բարիլույսը փոխանագեց սեներ ուրեմն այս գիրագի գեսորեն յետքը գլանոքսի վրա հայկական արաքելական եկեցու առաջնորդրանին սրահեն ես հանդիպումը գաբարուն Հրանտինքի հետ նրանք որ գուզեն գնան այդտեղ հանդիպիլ իրեն իսկ ես բազաբես ցեզեսեմ որ այսօր նոյեմբերի 1-ն է շնորհավոր լա նոյեմբեր ամիսը հայ ժողովրդին քանի որ գիտեք չէ մենք միշտ կփնրենք արիտներ որ իրարու շնորհավորենք այսօր նոյեմբերի 1-ն է բարի լույս